Միացյալ Նահանգներում երթվյալ ատենակալների դատարանը փոփի արքա Մայքլ Ջեքսոնի չկանխամտածված սպանության մեջ մեղավորը ճանաչել բժիշկ Կոնրադ Մյուրեին։ Որոշումն ընդունվել է միաձայն և բողոքարկման ենթակա չէ, ասել է դատավոր Մայքլ Պաստրոն։ Պատճաչափը կհրապարակվի նոյեմբերի 29-ին։ Նախքան մեղադրական որոշում կայացնելը բժշկի նկատմամբ որպես խափանման միջոց, ընտրվել էր ստորագրություն Միացյալ Նահանգների տարածքից չհեռանալու մասին։ Այժմ նա ակալանքի տակ է։ Հիշեցնենք, որ Մայքլ Ջեքսոնը մահացել է 2009 թվականի հունիսի 25-ին ուժեղ ներգործող դեղամիջոցների չարաշահումից։